Soksu. Ձեզ պարզաբանել, որ կաշկանդված չեք նեղ քննությունների վերաբերյալ նախկինում ձեր հայտարարած քրոշումներով, պարզաբանում եմ, որ կարող եք չպատասխանել ձեզ առաջ տված հարցերին, և հարցերին պատասխանելու հրաժարվումը չի կարող մեկտեղաբերի վնաս ձեզ։ Ընդդեմ դատարանին հայտնեք առաջադրված մեղադրանքը ձեզ պարզել և ձեզ մեղավոր ճանաչումը թեոչ։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ ձեզ մեղավոր չեք ճանաչում, որպես դիրքորոշում։ Շատ բարի, ստեք։ Պարոն Բեկլարյան, առաջադրված մեղադրանքի վերաբերյալ, ձեզ եւս պարզաբանեմ, որ կաշկանդված չեք մեղք ընդունել չընդունելու վերաբերյալ նախկինում արված ձեր հայտարարությամբ, կարող եք չպատասխանել ձեզ առաջադրված հարցերին և պատասխանելուց հրաժարվելը չի կարող մեկտաբանվելի վնաս ձեզ։ Ընդդեմ դատարանին հայտնեք, եթե կցանկանաք, ձեզ առաջադրված մեղադրանքը պարզել և առաջադրված մեղադրանքում ձեզ մեղավոր ճանաչում եք, թե ոչ։ Ում ճանաչում չես։ Մեղավոր ճանաչում եք, թե ոչ ձեզ առաջադրված մեղադրանք։ Իհարկե մեղավոր չեմ ճանաչում, ես ընդհանրապես ոչ մեկին չեմ դերթել և ընդհանրապես այդ գումարը, որ դա հմշտակոր համարվել ուղակի անիմաստ է ունարավոր չի։ Նորին, կարոտ դստեր, բանարության։ Նույնը ձեր մասով կաշկանդված չեք մեղադրանքի վերաբերյալ ձեր նախկինում մեկ ընդունել չընդունելու կապակցության որված հայտարություններով, կարող եք չպատասխանել հարցին և դա չի կարող մեկտեղաբերի վնաս ձեզ։ Ընդունեմ դատային հայտնեք առաջադրված մեղադրանքը պարզել և ձեզ առաջադրված մեղադրանքում մեղավոր ճանաչում եք, թե ոչ։ Մեղադրանքը ամբողջովին անհիմն է և ինձ մեղավոր չեմ ճանաչում։ Բարի, նստեք։ Դատան ասում է ապացուցիչ։ Ինչ է դա ապացուցող։ Կողմերի դիրքորոշումը, այսինքն ամուսնարի դիրքորոշումից պարզ էր։ Ինչ համար եք այդ հայտարարությունը անում, որ ասեք հասկանալ։ Բարի,